Բարև ձեզ։ Ասա։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Ես։ Ինչպե՞ս ես։ Ոչինչ, սաղությունած, առողջությունած, ես խորին շնորհակալություն հայտնում մեր բժշկական կազմից, որը այս հասակի հետ ընդմիջեցին, վերահսկա եկավ օջախս։ Տատիկի դեպքում տատիկը երկկողմանի թոքաբոր ուներ, իր ամբողջ թոքերի շնչական մակերեսի 70% հարված էր, 70%-ը մի ամբողջ, բայց ինքը շատ ուժեղ գտնվեց, ինքը իր տեսակով շատ ուժեղ կին է տատիկս, շատ դժվարություններ հաղթահարած կին է ու կորոնավիրուսը չի այն ճանապարհը, որը որ պիտի նրան բաժանի մեզանից, սենց ասեմ։ Իսկ հայտնի է տատիկ ինչպես է վարակվել։ Ճիշտ ասած, վարակի հետ կապած մենք հստակ աղբյուրը չունենք, որտեղից է վարակվել։ Անհասկանալի պայմաններում, որտեղ տատիկը հիմնականում տանն է եղել, մենք չենք կարող հասկանանք ումից է տատիկը կոնկրետ վարակվել։ Ճիշտ ասած, մեզ մոտ չեղա որովից է բան, տատիկի մոտ այսպես ասենք, ինքը մի փոքր հաս, մի փոքր թուլություն եղավ, ուղղակի անվտանգությունից ելնելով, բայց այնպես չէր, որ ինքը իրեն շատ վատրեցնում, բենի համներ մի փոքր փոխվել, տարեցինք, տարանք տեստավորեցինք և եկավ դրական ու այնուհետև իրեն տեղափոխեցին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոց, Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցից, այնտեղ ստացավ իր ստացիոնալ բուժումը, այո, այնտեղ ստացավ իր ստացիոնալ բուժումը, առողջացավ և այսօր վերադարձավ մեզ մոտ։ Իսկ ինչպես է անցել հիվանդության ընթացքը։ Շարժվել է իր համար մի փոքր խնդիր ա եղել այդ ընթացքում, 20 օր անկողնում լինել իր համար մի փոքր պրոբլեմատիկ էր ու այդ ընթացքում անընդհատ թե սնվելու հարցում, թե խմելու հարցում իրեն միշտ օգնել են, բայց ընդհանուր տատիկ իրեն բավական լավ է զգացել, անգամ այսպիսի թոքաբորբի, այսպիսի թոքերի, վնասված թոքերի պայմաններում գրեթե չի ջերմել, գրեթե հազ հարբուխ, որովից այդպիսի բաներ գրիպ չի ունեցել, նորմալ սնվել է 1-2 օր, հիմնականում սննդի հետ կապված, որ ախորժակ չի ունեցել, չի սնվել, բայց ընդհանուր իրեն լավ է զգացել, կայուն է եղել, շփվել է անձնակազմի հետ, զանգում էինք, փոխանցում էին հեռախոսը, զրուցում էինք, ընդհանուր իրեն լավ է զգացել, ու այսպես ասեմ, ինքը հիմնականում եղել է սովորական սենյակներում, ռեանիմացիաներում չի պարկել, թթվածնային մասով 1-2 անգամ եղել է թթվածնային միջամտություն, բայց ընդհանուր իր վիճակը միշտ էլ կայուն է եղել, միշտ էլ տատիկս այսպես ասեմ, շատ պինդ է իր տեսակով, ինքը երբեք չի հիվանդացել, քրոնիկ հիվանդություններ չունի այս տարիքում, փորձում ենք, ինքը կյանքում առաջի անգամ, ինքը հիվանդանոց եղել է միայն ծննդաբերության ժամանակ, երիտասարդ ժամանակ, ինքը երբեք հիվանդանոցում չի հայտնվել։ Էլ չէր հավատում, որ ինքը հիվանդել, որովհետև ինքը շատ լավ է տալել այդ հիվանդությունը, չնայած երբ որ հիմա կարդում եմ էպիկրիզը, ծանոթանում եմ էպիկրիզի հետ ու նայում եմ տատիկիս ու զարմանալի ասենք, ոնց կարելի էր սենց հանգիստ հեշտ հաղթահարել, բժիշկներն են ասում, որ ասենք այս էպիկրիզով մարդկանց առողջանալը մի քիչ որ զարմանքի շարքից է։ Տա ջան, ընդհանուր հիմա քեզ ոնց ես զգում, լավ ես։ Լավ է։ Որովից է խնդիրներ բանում ես։ Չէ, որ նսատ եմ, կու գողք են լավ եմ, ահա։ Սա ոնց ես ուստալիլ, նմյա ծույս դու։ Իմիջ այլոց նշենք, որ մեր տատիկը իր 91 ամյակը բոլորեց հիվանդանացում և մենք այսօր իրեն տուն բերելուց հետո տանը նշեցինք իր հետաձգված ծննդյան տարեդարձը, տատի հիմա միայն բան ասա, ովքեր որ հիմա բուժվում են, ովքեր որ բուժվում են հիմա, իրանց ինչ խորհուրդ կտաս, ինչ ես իրանց ցանկանում, ինչ խորհուրդ կտաս։ Բարի հաջողություն, սեր, խաղաղություն, մաքուր սիրտ, ինչքան որ կարաս սիրտը մաքուր պահեք, ծշամուն մի վիավորեք, քեզ վիավորում են, բայց ու մի վիավորու աղջիկը։ Այո, եթե տենց լինես կարող ճանաս, չէ։ Այո, աստված օգնում է։